որ մեզ իստեղից տարանեն։ Ես արդեն երևի ուսումս է կիսատ կթողնեմ, աշխատանքս էլ հաստատ չեմ կարող շարունակել, երևի կգնամ մեր տուն էլի ճամբարակ։ Գևորգը 1 տարուց ավել է ապրում է Զեյթուն ուսանողական Ավան հիմնադրամի հանրակացարանում։ Նրան 1 շաբաթ առաջ տեղեկացրել են, որ պետք է ազատի զբաղեցրած սենյակից, քանի որ շենքում շուտով հիմնանորոգման աշխատանքներ են սկսվելու, որը տևելու է 2 տարի։ Գևորգը 1-ն է այն 270 ուսանողներից, որոնց նման ծանուցում է եկել։ Ուսանողական երկրորդ կիսամյակը նոր է սկսվել եւ ուսանողների համար տարօրինակ է, թե ինչու է որոշվել հիմա սկսել շենքի վերանորոգումը։ Կեցության վարձավճարն այստեղ 1 ուսանողի համար հաշվար կում է ամսական 10-ից 20 000 դրամի չափով, էլեկտրականության վճար չկա։ Անորոշ վիճակ է ստեղծվել նաև հանրակացարանի աշխատակիցների համար, նրանց աշխատանքից հեռացնելու որոշումն արդեն կա։ Տանվարձեր այսքան թանկ, գումարից կեսը ոնց որ տանվարձ են, կեսն էլ ասենք հացի փոխը տես չի լինում էլի։ Հանրակացարանի հետ պայմանագիր ունեն, իրաբանով են էլ այդ մասը խնդիրներ լինելու, այսինքն պիտի պետությունն էլ փոխհատուցի բան։ Դրանից բացի, ասենք լավ, եթե ստեղից տեղահանում են, տեղափոխում են, չպիտի ինչ-որ մի շենք լինի, որտեղ կարան տեղավորեն, այդքան այդ տարբերակը չկա։ Հարցը էլի այդ վերանորոգումից հետո այս հանրակացարան կմնա թե չէ։ 2021 թվականից հանրակացարանն ունի նաև կեցության վճարի փոխհատուցման տրամադրելու հնարավորություն, եւ շատերը սոցիալական պայմաններից ելնելով են գալիս հենց այս հանրակացարան։ Ուսանողներից բացի հանրակացարանում այժմ բնակվում են նաև Արցախից բռնի տեղահանված ընտանիքներ, կան նաև մանկատան երեխաներ եւ օտարերկրացիներ։ Նրանցից գրեթե բոլորը դուրս գալու դեպքում գնալու տեղ չունեն։ Հանրակացարանի բնակիչները ստորագրահավաք են կազմակերպել, որին արդեն 170-ից ավելի մարդ է միացել։ Ցանկանում են դիմել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, ակնկալիքով, որ հանրակացարանից դուրս գալու ժամկետները կերկարաձգվեն։ Ուսանողներն ասում են, հանրակացարանի տնօրինությունն իրենց տեղեկացրել է, որ մինչև մարտի 1-ը պետք է լքեն հանրակացարանը, այնինչ նախարարը ճեպազրույցում այլ բան է ասել։ Զեյթունի հանրակացարանը գտնվում է շատ վատ վիճակում, ամբողջ գործընթացը կազմակերպի այնպես, որպեսզի նաև ուսանողների գեցության տեսանկյունից հնարավորը հարմար տարբերակներ գտնվեն։ Որոշումը անհասկանալի է ուսանողների համար, քանի որ ըստ նրանց հանրակացարանը վթարային չէ։ Պայմաններն էլ ծայրահեղված չեն հապճեպ վերանորոգման համար։ Խնդիրը սուր է հատկապես հեռու մարզերից եկած ուսանողների համար, ասում են, գոնե հարկերը հերթով վերանորոգեն, որ ստիպված չլինեին մնալ անօթևան։ Ստորագրահավաքից հետո ուսանողները պատրաստվում են այլ միջոցներ ևս ձեռնարկել։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։